Շնորհակալություն, հարգելի պարոն փոխնախագահ, հարգելի գործընկերներ, բարձրագույն դատական խորհուրդը Վճռաբեկ դատարանի վարչական պալատի դատավորի թափուր տեղի համար առաջադրել է Հակոբ Գրիգորյանի, Քրիստինե Մկոյանի և Արթուր Պողոսյանի տեղնածությունները։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեատուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չկային։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հակոբ Գրիգորյան, կողմ 0, Քրիստինե Մկոյան, կողմ 68, Արթուր Պողոսյան, կողմ 0. Շնորհակալություն։ Այսպիսով որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Իսկ մենք կհանդիպենք վաղը։ Ժամը 11-ին։